Ներկայացեք, խնդրեմ։ Էրիկ Խաչիկյան, պարոն Մարուկյան, ազգային ուժերի հետ կապված թեման ու մի քիչ շարունակենք այդ դիսկուրսը։ Մեկ դուք ասում եք, դե բոլորն էլ ազգային ուժեր են, հա՞։ Ես ճիշտ ասած, այդ ազգայինի իմաստը չեմ հասկանում։ Եթե բոլորն էլ ազգային են, իմ քայլն էլ և մնացածն էլ դրանց հետ կապված ազգային են, ներում ենք հավաքվել, ամեն ինչ լավ է, հաղթել ենք, հաղթելու ենք այս դիսկուրսով, այս տրամաբանությամբ առաջ գնանք։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր ասած, որ բոլորն էլ ազգային են, այդ ազգայինի մեջ հենց հիմիկվա դրությամբ, իմ քայլից հենց։ Մենք ունենք, օրինակ, փոխնախարար արդարադատության, որը որ մագիստրատուրայում է սովորում, հենց հիմա, բացեք, նայեք։ Մենք ունենք նախարար, որը որ մտնում է լայվ, հեռախոսը թեքում է իր էկրանի վրա, մյուս ցույց է տալի, ասում է, «Ահա, տեսեք, ասեցի»։ Այս մակարդակի վրա է։ Մենք ունենք վարչապետ, որը որ սաղորը ձեռովոտ կտրելով, ասֆալտին ու պատերին ծեփելով բանա գալի, դրա ազգայինը ո՞րն է։ Հիմա եթե ձեր տրամաբանությամբ շարունակում ենք դա որպես ազգային, ուրեմն գնանք տուն, էլի հավաքվենք, գնանք տուն, էլի բան չկա, սաղապապա։ Շնորհակալ եմ։ Տեսեք, մենք երբ որ պահանջում ենք վարչապետ Փաշինյան իրաժարականը, մենք դա չենք պահանջում այն հիմնավորմամբ, որ նա ապազգային տարր է։ Մենք դա պահանջում ենք այն հիմնավորմամբ, որ նա իր անհեռատես քաղաքականությամբ, չգիտակցելով, թե ինչ է տեղի ունենում տարածաշրջանում, չգիտակցելով իր ղեկավարած և իր գլխավորած երկրի կարողությունները, հնարավորությունները, մեզ տարելա պատերազմի և մինչև վերջ պարտության։ Մնացած հանգամանքները հիմա քննարկման առարկա չի։ Այո, ես շարունակում եմ կրկնել, ինձ համար բոլոր ուժերը ազգային ուժեր են։ Որ փոխնախարարը մագիստրատուրայում ասորում, դա օրենքով արգելված չի, դա լավ է։ Բա որ փոխնախարարը լինի, որ չսովորի, հիմա ո՞րն է լավը, կամ ո՞րը վատը։ Այսինքն, ես այդտեղ խնդիր չեմ տեսնում։ Ես խնդիր եմ տեսնում, որ մենք ունենք իրավիճակ, որ մի կառավարություն, որին որ մեր ժողովրդի 70% ընտրությունային մասնակցած ընտրելա, մեզ հասցրելա սրան։ Չէր կարող ապազգային ուժը 70% ձայն հավաքել։ Եվ ընդհանրապես կրկնում եմ, Հայաստանում չկա որևէ գրանցված ուժ, արտադրության նախարարություն, որը ապազգային է։ Սա իմ մոտեցումն է, դուք կարող եք ձեր մոտեցումը շարունակեք պնդել, որ ապազգային է։ Բայց կրկնում եմ, մենք հրաժարականը չենք պահանջում նրա համար, որ ապազգային ուժ են։ Այդ պահանջում ենք նրա համար, ինչ որ ես ասացի, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, վերադառնանք այս կողմ, երկրորդ շարքի մեջտեղի տղա, խնդրեմ, ներկայացեք նաև։ Շնորհակալություն, Վազգեն